Մուրադյանը, Սամվել Մուրադյան, մոտեցեք կենտրոնական ամբիոնին, ներկայացվել է Հայաստանի Հանրապետության անձնագիր համար ԱՍ 0380715, Մուրադյան Սամվել, Վրեժի, Մուրադյան Սամվել, դատարանը ձեզ պարզաբանում է, որ դուք որպես վկա եք հանդես գալիս, դա նշանակում է, որ պարտավոր եք տալ ճշմարտացի ցուցմունքներ, սուտ ցուցմունք տալու համար, ցուցմունք տալուց հրաժարվելու համար նախատեսված է քրեական պատասխանատվություն։ Պարզ է։ Մոտեցեք։ Անուն, ազգանուն, ստորագրություն։ Միևնույն ժամանակ պարզաբանում եմ, որ իրավունք ունեք ցուցմունք չտալու ձեր, ձեր ամուսնու և մերձավոր ազգականների վերաբերյալ, եթե ողջամտորեն ենթադրվի, որ այդ ցուցմունքները կօգտագործվեն ձեր կամ այդ անձանց դեմ։ Պարզ է։ Պարզ։ Ո՞ւմ եք ճանաչում ներկա գտնվող անձանցից։ Սերգեյին։ Ինչ հարաբերությունների մեջ եք։ Ընկերական։ Ընկերական։ Հիմա կրկնեք, որ ես Սամվել Մուրադյանս։ Ես Սամվել Մուրադյանս։ Ցուցմունք տալուց ասելու եմ ճշմարտությունը։ Ցուցմունք տալուց ասելու եմ ճշմարտությունը։ Եվ չեմ ասելու ոչինչ, բացի ճշմարտությունից։ Եվ չեմ ասելու ոչինչ, բացի ճշմարտությունից։ Շատ լավ։ Առաջինը ձեզ հարցեր կտա պարոն Հովհաննիսյանը։ Հարգելի վկաներ, կխնդրեմ, որպեսզի ճշտենք։ Դուք գիտեք ինչ գործի համար եք հրավիրվել դատարան։ Ոչ։ Իսկ նախաքննական մարմնին ցուցմունք տվել եք։ Այո։ Ինչի մասին է ցուցմունք։ Ինչ հարցերի եք վերաբերել։ Մկրտչյան Սերգեյի վերաբերյալ են կանչել ինձ քննչական։ Ինչ-որ ինչի համար ենք գնացել։ Խոսքը հարցեր ինչի համար եք իրար հետ գնացել, ես ինչ տեղը, ինչ Չէ, մի պատմեք, ինչ եք այնտեղ ասել։ Գիտեք ինչի մասին է գործը։ Գիտեք Սերգեյը ինչի համար է դատվում։ Ոչ։ Չգիտեք։ Հարցեր տվեք։ Ուրեմն քիչ առաջ ասացիք գնացել ես ինչ է, ինչ տեղեր է, ես ինչ է, ինչ Չեն ասել։ Երբան եք ճանաչում Սերգեյին։ Սերգեյին երիտասարդ տարիներ։ Եվ իր հետ ասենք ապրել եք այդ ընթացքում, Սերգեյի գործունեության մասին, ձեր համատեղ գործունեություն, ընկերություն, ինչ որ եք զբաղվում։ Ընկերություն ա եղել թե ընտանիքներով, թե անձնապես։ Ես իրան գիտեմ որպես պատերազմների մի քանի մասնակից, հայրենասեր, без пяти минут հերոս տղա, ես տենց գիտեմ իրան։ Դուք իր այդ մարտական դաշտում եք։ Ես մարտական գործողություններին չեմ մասնակցել։ Լավ, տեղեկացնում եմ, որ Մկրտչյան Սերգեյին կասկածում են տերորիստական խմբավորմանը մասնակցելու, տերորիստական ակտեր իրականացնելու։ Մի քիչ բարձր։ Մի խոսքով Հայաստանի Հանրապետության իշխանության կառավարության դեմ ինչ-որ գործողություններ կատարելու ինչ։ Տեղյակ եք դրանից, թե՞ ոչ։ Իհարկե ոչ։ Հիմա բացեք եմ ձեր ասած ինչ որտեղ գնալու հարցը, ինչ որտեղի մասին է խոսքը։ Այդ իրար հետ գնացել ենք Մերգելյան ինստիտուտի մոտ, ինձ տենց են, չենք գնացել, գնացել ենք, Սերգեյը մտել է ներս, մարդ ա տեսել, եկել ա ու թողը գնացել ենք այդտեղից, մեկ էլ մի անգամ էլ գնացել ենք Բաբան Սամվելենց տուն, իրա վիրահատության համար փող էր պետք։ Մենք իրար հետ լավ հարաբերությունների մեջ ենք եղել։ Դեն էլ չենք ունեցել։ Իսկ Մերգելյան ինստիտուտ գնալու համար ինչ հարց էր մտավորած։ Կիսվել է Սերգեյը ձեր հետ, ասում եք, որ ընկերներ եք։ Սերգեյը։ Հա։ Մեզ պետք էր, մենք գիտենք ինչի համար ենք գնում, նա երկրորդն էլ պետք է հասարակական կազմակերպություն ստեղծվեր, որ նախաբանակային պատանի երիտասարդ մարդկանց նախապատրաստենք բանակային ընդհանուր այդ ծառայական պրոցեսին։ Էս ա եղել հիմնական բանը, որ ինքը ուզեցել է ստեղծի էդի պետական հիմունքներով, ոնց որ ասենք, Հովա Վարդանովի ոման, հա, այդ բանով ուրիշ ոչ մի նպատակ չի եղել։ հիմնական նպատակը պատանիներին, երիտասարդներին պատրաստել բանակին։ Այդքան բան։ Ուրիշ հարց ունեմ այն ինչ Սերգեյ, հարց ունեք։ Չէ։ Այլ մասնակիցները հարց ունեն վկային։ Պատմություն, ես ճիշտ հասկացա, չէ՞, որ այդ հասարակական կազմակերպություն ստեղծելու հարցով պայմանավորված Մերգելյան ինստիտուտի գնալու մասին է խոսքը։ Այո։ Իսկ Սամվել Բաբայանի մոտ փող էին ուզում։ Այս փող։ Իսկ Մերգելյան ինստիտուտը ինչով կարող օգնել։ Այդ չգիտեմ։ Ինքը դեռ ծանոթներ, ընկերներ ունի։ Իսկ դուք պետք է մասնակցեիք, որևէ մասնակցություն պետք է ունենայիք այդ հասարակական կազմակերպությունում։ Առայժմ պարզ չէր։ Ես ինչ մասնակցություն կարելի ունենայի։ Իսկ դուք զինվորական որևէ մասնակցություն ունեք։ Չէ, բանակ եմ ծառայել, օֆիցեր եմ, այդքան բան։ Իսկ Սերգեյ Մուրադյանը ունի զինվորական։ Սերգեյ Մկրտչյան։ Մկրտչյանը։ Ինքը ԿԳԲ-ի Ալֆայում է աշխատել։ Իր մասնագիտությամբ ռազմետչիկ է, մի խոսքով լրիվ բանակի մասնագիտացված անձնավորություն։ Իսկ երբ անցավ ծագել այդ, ձեզ հայտնի է, երբ անցավ միտքը առաջացել, երևի մի տարի ու կես, 2 տարի առաջ։ Այդ ձեր գնալուց տարի ու կես, 2 տարի առաջ։ Ուր գնալ։ Հիմիկվանից տարի ու կես։ Հիմիկվանից։ Իսկ հետագայում տեղեկացել եք, որ Սերգեյ Մկրտչյանը մեղադրվում է, որ Հեռուստատեսությամբ եմ տեսել։ Եվ փորձել եք հասկանալ ինչ է եղել, ինչ է։ Հետո ինձ կանչեցին հատուկ քննչական ու այդպես։ Իսկ ձեր հետ երբևէ քննարկումներ, խոսակցություններ ունեցել է իշխանությունների դեմ կամ նրանց հեռացնելու ծրագրերի հետ կապված։ Երբեք։ Իսկ նրա քաղաքական դիրքորոշումների մասին տեղեկացվածություն ունեք։ Քաղաքական դիրքորոշումը իր հայրենիքն է, հայրենիքի պաշտպանությունն է, մատաղ սերնդին հայրենասեր դաստիարակելը։ Շնորհակալություն, ձեր հարցաքննությունը ավարտված է, կարող եք գնալ։ Մերսի։ Քանի որ այսօր այլ անելիք չունենք։ Ես թույլ կտաք, պարոն նախագահ, ես մեկ խնդրանք ունեմ, ապրուտի գրավոր կերպով ներկայացնում եւ բանավոր եմ քննարկել, որ վերաբերյալ Պատվարժան դատարան հայտնում եմ, որ այցելությունները տեղի են ունեցել եւ դրանցով պայմանավորված շարունակական բուժում է ստանում Վազգեն Ռուստամյանը, եւ ներկայումս նաեւ առկա է անհրաժեշտություն, որպեսզի վերջինս նույն ստոմատոլոգիական կլինիկա այցելի նաեւ սույն թվականի սեպտեմբերի 17, 11, 22, 24-ին, 24-ին ժամը 11:00-ից 17:00 հատվածում Այդքան երկար ատամը ինչ միջամտություն։ Չէ, էս բաներն է, էլի, կլինիկային հարմար օրերն ու ժամերն։ Կլինիկան է տան մոտ էր։ Չէ։ Ինչքան գիտեմ, Հրաչակոջակ փողոցի վրա։ Հա, չէ։ Տան մոտ չի, Հրաչակոջակ։ Օրբելիչը ցավ։ Ոտքի կարող։ Քոչարը երևն է։ Աղաչը խաշնել բան։ Դե մոտիկ է, էլի հեռու չի։ Տեղեկանք տրամադրում Պատվարժան դատարան նույն կլինիկայի Ինչ միջամտություն են անում, Վազգեն, Հիմա տվեք։ Ամենի հեռացումը կիստա կա, թարախակալած մի խոսքով շատ բան կա։ Ոստեղ նշված է լավ Պատվարժան դատարան, որ ատամնաշարի ամբողջական զննում, շապիկների տեղադրում, վերականգնում, հեռացում, իմաստության ատամների վիրահատական հեռացում, կարիեսի բուժում, ատամնակարերի ատամնակարեր կարող են։ Նստեք, մոտ հասկանանք։ 11-ից 5-ը ոչ մի ատամնաբուժ այդքան երկար միջամտություն չի անում։ Չէ, դա ժամերի ժամանակահատվածն է, որ ընթացքում կարող են ընդունել Պատվարժան դատարան։ Մոտավոր նշած։ Դե մենք կարանք թույլ տանք օրերը, ասենք 3 ժամով, որ բացակայել է։ Հա, թեկուզ, ինձ թվում է լրիվ բավարար։ Իսկ կարող է միանգամից գրենք 11-ից մինչև 12, 1, մինչև 2 օրինակ։ Նորմալ է դա։ Երևի իրանց ժամերը պետք է անվանացնեն։ Իրենք տենց են գրել։ Դե հիմա այս 17-ը վաղն է, ես էլ չես հասցնի հարմարացնես։ Դատանը թույլատրում է, որպեսզի Վազգեն Ոսկանյանը տնային կալանքի տակ գտնվելու ժամանակ ամսի 19-ին, 22-ին և 24-ին, 11-ից մինչև ժամը 2-ը բացակայի տանից համապատասխան բժշկական հաստատություն այցելելու նպատակով։ Ձեզ չհարցրեցի, առողջություն չկար, չէ՞, հարգելի դատարան։ Շատ լավ, շնորհակալություն, նստեք։ 19, 22, 24։ Հեռախոսը, պարոն Քալաշյան, մի հատ գրավոր դիմում գրասենյակով գրեք։ Մենք մի հատ նայենք վերևը, այդ հեռախոսը մյուս իրեղեն ապացույցների մեջ ա, մեջ չի, որ որոշենք ճակատագիրը։ Եթե իրեղեն ապացույցների մեջ չի, կհանենք, կտանք։ Չէ, լինում ա, որ մեկը նույն փաթեթի մեջ ա լինում։ Եթե առանձին ա, կզանգենք, կգա կվերցնենք։ Շատ։ Հաջորդ դատական նիստի օրն է նշանակված, դա հոկտեմբերի 3-ին ժամը տասնվեցն անց երեսուն րոպեին։ Այսօրվա դատական նիստը հայտարարվում է ավարտված։ Ռեզան կգա այդ օրը կհանձնվի։ Չէ, չէ, ասի զանգի։ Պարոն Հարությունյան, վկաների հարցաքննության փուլը կարծեք մոտենում է ավարտին, քանի վկա է մնացել։ Մեկ վկա է մնացել, հաջորդ դատական նիստին ևս նրան կհարցաքննենք ու ըստ էության վկաների զանգվածը ամբողջությամբ սպառված է լինելու։ Ըստ ձեզ, այն հարցաքննությունները, որոնց այս օրերին ականատես եղավ նաև մեզ դիտողները, ինչ կփոխեն այս գործի քննության մեջ և առհասարակ այս գործի մասին, որը իշխանությունների կողմից նույնիսկ հավասարացվել էր հոկտեմբերի 27-ին։ Դե տեսեք, ինձ թվում է, իրականում այս ամբողջ պաշտպանական կողմի վկաների դատակոչման ու հարցաքննության արդյունքում բոլորի համար, այդ թվում նաև երրորդ անձանց համար, ձեր հեռուստադիտողների, այսպես ասած, ձեր հետևորդների համար պարզ է դարձնում, որ հոկտեմբերի 27-ի հետ համեմատությունը ծիծաղից բացի այլ բան չի կարող առաջացնել։ Դա առաջին հերթին, և ինչը ավելի կարևոր է, ըստ էության այդ վկաների հարցաքննությունով ի ցույց դրվեց այն իրավիճակը, որ մենք ըստ էության հանցագործության դեպքի հետ էլ անգամ առնչություն չունենք, հա, այսինքն այս քրեական գործը ըստ էության ոչ մի բանի մասին է, վերաբերվում է հասարակ անձանց մի քանի հոգու քաղաքացիական տարբեր գործունեությունների հետ, որոնք որ դատախազության կողմից խառնվել են իրար, ներկայացվել են որպես մեկ միասնական գործունեություն և մեկ-երկու քաղաքական հայացքներ էլ գումարվել են դրան, ու ասվել է, թե ահաբեկչության նախապատրաստման դեպք է բացահայտվել, մինչդեռ ոչ թե ահաբեկչության, այլ ընդհանրապես որևէ հանցագործության մասին խոսք լինել անգամ չի կարող։ Ամեն դեպքում կան թռուցիկներ, որոնց վրա շեշտադրում էր կատարվել այս գործի առնչությամբ։ Դուք ասել էիք, որ հաջորդ դատական նիստերին պարզ կդառնա այդ թռուցիկները, թե ինչքանով կապ ունեն գործի հետ կամ չունեն։ Ի վերջո, այդ թռուցիկները ինչի մասն են, ես ուզում եմ հիշեցնել այդ դարանակալում, չգիտեմ, այդտեղ ձևակերպում կար և նաև ընտանիքը երկրից դուրս հանելու մասին։ Տեսեք, դա ոչ թե թռուցիկներ էր, այլ մեկ թուղթ էր, հա, մեկ թղթի կտորի վրա արված գրառումներ էին, որոնց հեղինակի վերաբերել ստույգ անհատականացումը հնարավոր չի եղել վարույթի ընթացքում, բայց այնուամենայնիվ դրա վերաբերյալ մանրամասն դիրքորոշում, մանրամասն մեկնաբանություն կներկայացվի մեղադրյալների հարցաքննությունով, քանի որ ըստ էության այդ փաստաթղթի կազմումը վերագրվում է հենց մեղադրյալներին, ասում են, թե վերջիններս են կազմել ու իրենք էլ մեկնաբանում են, թե դատախազը մեկնաբանել է, թե ինչ է նշանակում դրանում արված այս կամ այն գրառումը։ Ձեզ ինչ է հայտնի։ Այն ինչ ինձ հայտնի է, ձեզ կհայտնվի մեղադրյալների կողմից իրենց ցուցմունքով։ Հաջորդող երևի ոչ մյուս, դրան հաջորդող դատական նիստով։